Ողջույն։ Ողջույն։ 21-ը, ում 21-ն է։ Փետրվարի։ Փետրվարի։ Փետրվարի 21-ն է։ Մի շաբաթ մնաց, որ գարուն լինի։ 10 աստիճան։ Հա, մի շաբաթ, հա։ Դե 28-ին վերջանում է։ Ձմեռը։ Ճիշտ է։ Նանսենից թեքվենք Ջուղայի փողոց։ Անկեղծ ասած, այսօր ես այնքան ուշ մեկացա, որ ասեցի վերջ։ Այսօր տանն ենք մնում։ Մեկ էլ Անահիտը ասեց, ոնց, այնքան բան ա պետք առնել, ճեմարանները դատարկվել են։ Ճեմարանները։ Էդ ինչ խոսք է։ Դե ես իմ հնարեցի նոր, լավ խոսք չէ։ Հա, բայց ճեմարան չես ասում։ Շկաֆեր է, էլի, հա։ Էլ գառան միս ա պետք, էլ պանիրն ա պրծե, տվորոգն ա պրծե, տո սմետանան ա պրծե, ասի վсё, հասկացա։ Էլ մի թվարկի։ Էլ մի թվարկի։ Գնա գործ արա։ Հիմա Անահիտին տանում ենք գործ, այ, այ, գործի ենք տանում Անահիտին։ Այն հիվանդանոցն ա, տենում եք, հեռվում Գրիգոր Լուսավորիչ։ Էս ինչ փողոց ա։ Դե ասա, է, Անահիտ։ Չգիտեմ։ Օրագիրդ բեր։ 2։ Այ, Սաֆարյան փողոցն ա։ Բայց Սաֆարյան փողոց մի հատ էլ որտեղ կա։ Մի հատ էլ պատմությունը ձեզ երկու ստանում։ Սաֆարյան փողոց մի հատ էլ կա, Նվեր Սաֆարյան ավանում։ Իսկ սա Սուրեն Սաֆարյան մասիվում։ Թեքվենք Գյուրջան։ Ժողովուրդ, նայեք, հա, դուք էլ Անահիտի նման սաղ երկու չստանաք։ Էս ինչ փողոց, Անահիտ։ Լավ։ Էս փողոցը բոլորը գիտեն։ Անահիտ, էլի մեզ ոչ մի տեղ չեն թողել։ Դե էս շենքն է, որ արդեն Հա, էս ապրեն, շենքն է։ Вообще էստեղ շարժվելու տեղ չի լինի։ Էստեղ չարժի երևալ էս կողմերը։ Այնտեղ այն ա, որ դուրս։ Լավ, Անահիտ, էս սաղ երկրորդ շարք են։ Արի ես քեզ իջացնեմ։ Գնամ, ոայ։ Դե մարդ պետք է բախտ ունենա էլի, Անահիտ։ Գործը կպավ հայեր։ Ահա։ Երկու բլոկ սիգարետս պատվիրեցի, որ գնան։ Էս ինչ ա, մարդ։ Էս խի։ Էսքան աղբաման ու սենց լիքը։ Ինչ ա կատարվում։ Կարող շաբաթ օրը աղբահանություն չկա, բլոկ են անում։ Սուրեն Քոչարյան։ Լավ, մի թեթև ման գամ մինչև բերի ընկերուհին։ Հիվանդանոցում նորություն չկա, չէ՞, այգում ոնց որ թե։ Սիգարետը ստանամ, կարող եմ մի հատ գնամ այդ կողմը։ Այս շենքերի ապրողների նույնիսկ 1/5 մասն էլ, որ որոշի Զովկի առջևը ցերեկը կանգնացնի մեքենան, կարանք հանգիստ էլ Զովք չգանք։ Դե շինական պատ։ Գնացի, հույսով եմ վերել է արդեն։ Բայց այս աղբը ինչ որ շատ տխուր է։ Սենց էր բանի ժամանակ են։ Հեղափոխությունից հետո հիշում եք։ Հələ ես էլ մտածում էի մրցանակ, ով որ այս կափարիչների հարցը լուծի, բա որ կափարիչները փակվեն, այսքան հավելյալ աղբը ուր են գցելու։ Պետք է բան անել, սենց բարձրացող պատեր անել, ինչքան աղբը շատանա, այնքան պատերը բարձրանան։ Ու չափ դնեն։ Կիրակի օրը չեն աշխատում։ Շաբաթ։ Այս մարդը բերեց, ուր է գցելու։ Գլխից չգցի, հա, տեղ գտավ։ Օպա։ Էս ի՞նչ է, շաբաթ կիրակի չեն տանում։ Տանում են։ Ոնց տանում են։ Կարող է այս բակերը չունեն իրանց աղբամանները։ Այսինքն այդ իրանցն է, էլի, չէ՞։ Էլ ումը պետք է լինի։ Առավոտ քշերով տրամադրությունս փչացրին։ Հա, էս եկել է։ Հեսա վերջացել եմ, գնամ ծխախոտը բերեմ։ Վայ, չեք բերել։ Հələ տես։ Ձեր պատճառով։ Ես մեծ սիրով, պրոստը դե սպասողը հեռ չի տալի։ Հա։ Այնտեղ սպասողը ո՞վ էր, Աստվածը։ Այդ բանին հիշացրեց։ Գաուդին։ Իսկ նո լրիվ սենց դեմքով էր պատասխանում Գաուդին։ Հիշում եք, որ հարցնում էին, այ ընկեր, այդ տաճարը երբ ես ավարտելու։ Ասում է սենց աչքերը վերև էր տանում, երևի էս տղու նման ձեռն էլ, ձեռով էլ ցույց էր տալի, ասում էր, իմ պատվիրատուն չի շտապում։ Սրանը ընդհակառակ շտապում էր։ Դե, բայց ես որ բանակցեցի, մենակ կանգնած էր այդ աղջիկը։ Երևի հապաղեց, եկան լցվեցին։ Հա, խոտերի գույները իհարկե հույս են ներշնչում։ Հիմա մաքուր օդի հույսը մեզ մնաց, ով մնաց։ Անձրևները մնացին, մի քիչ օդը մաքրողները, ձուն էլ ասեց, «Всё, ես գործ չունեմ»։ Էլ ի՞նչ է գրած։ Ամուր բետոն։ Թույլ բետոն էլ կա։ Ոնց որ մի վաղ բենզինը ինչ էին գրում։ չեմ հիշում, ինչ-որ մի բան գրում էին։ Լիքն ենք լցնում, ճիշտ ենք լցնում, թե ինչ որ բենզինն էր լավը, մի խոսքով մի հատ ինչ որ անհեթեթ բան, որ ուրիշ էլ ոնց պետք է լինի, չես հասկանում։ Ոնց որ սովետի ժամանակվա հիշում եք են հնարել էին знак качества։ Հիշում եք։ Հիմա մի կոնֆետի վրա կար այդ նշանը, որակի նշան էլի, սենց 5 աստղանի, 5 անկյունանի մեջը մի հատ էլ աստղ նշան էր։ Այսինքն այս մի կոնֆետը ուներ, այն մեկը չուներ։ Այս ժողովուրդը քիչ է։ Կարող է շաբաթ կիրակի հիվանդներին տուն են բաց թողում։ Այն անեկդոտը հիշում եք, ասում է, այս հիվանդը ո՞ւր է, բժիշկը հարցնում է պալատում։ Ասում են, վատ էր զգում, գնաց տուն։ Հիմա ստեղ է, գնացել են տուն ժողովուրդը։ Բա այս ինչքան նստարան է, այսքան հիվանդատեր են սպասում։ Այս սամոլյոտը թռե։ Երևի էլի, չէ։ Լավ, այսքան ժամանակ տվեցինք այդ աղջկան։ Ահա, եկան սա հավաքեցին, այ մարդ։ Չթողեցին մարդ կարգին բողոքի։ Այսպես ծանր կյանք է։ Մարդ հազիվ մի բան է գտնում բողոքելու, այն էլ միանգամից վերացնում են։ Աղա սիգարետից հետ էր կապված։ Սիգարետը բերեց, աղբն էլ դատարկեցին։ Հա, ի դեպ, երեկ ընկերս Դավիթը հարցնում էր, իմ սիգարետը ինչ արժի, չգիտեի գինը։ Պարզեցի, 100 ախթամար եմ ծխում, երկարությունն է 100։ Մի բլոկը, այսինքն 10 հատը, 7300 դրամ։ Անահիտը հələ չի պրծել, այ մարդ իսկապես լիքը բան ուներ, հա, առնելու։ Չէ, ես էլ ներս չեմ գնա։ Գնացինք։ Առար բոլորը, Անահիտ։ Հա, բայց ինձ վատ է տպած, բան չի երևում կարգին։ Թթվասեր։ Էդ ինչ ես։ 7100։ Հա, որոշել ես կարծես։ 710, կներեք։ Թթվասերը 710 դրամ։ Իսկ առաջ 600, չգիտեմ ինչքան էր։ Շպրոտները։ Ահա։ Սա թանկացել է։ Հա։ Այո։ Ինչքան է։ 1450 է դառել։ Առաջ 900 էր, թե ինչ էր, թե։ Ոնց, ես վերջին անգամ 500-ով եմ առել։ Դե նայած ինչ շպրոտ։ Հա։ Ու ինչ մեծության էլի, կարոպկին։ Լավ, Անետ, ինչ շպրոտ։ Չէ, ես կարդալու բան է։ Պամիդորից բանից խոսա։ Պամիդոր չեմ առել, ստեղ ինչ պամիդոր։ Բա խնձոր։ Խնձորը 950 դրամ։ Առա։ Առար։ Այո։ Վախի։ Բա ինչ անել, դե կա շուկան էլ կարող է չլիներ հանկարծ։ Հետո ինչ էինք անելու։ Ահա, ստեղ էլ են հավաքում աղբը։ Շուկայում 500, 600 կարելի է առնել։ Լավ, հիմա ուր ենք գնում, Անետ։ Հիմա գնանք այդ Սիթին, տեսնենք գար կա մեր Սիթիում։ Գեներալ Անետ։ Մեգամոլում։ Մի հատ էլ այս անկյունը կկանգնես։ Այս անկյունն էլ ես ուզում։ Ստեղ էլ կանգնեմ։ Տենանք էլ ինչ կուզես։ Լավ, ստեղ կանգնեմ, այնտեղ կարող է տեղ չլինի։ Ապրես, Անահիտ ջան։ Ինչ, Արմեն ջան։ Ոնց, կարմիր իկրա ինձ համար առար, երբ որ դու չես կարող ուտել։ Բայց լավ է, գիտես, դու քաշդ պակասում է, իմ քաշը ավելանում է, ընտանիքի քաշը մնում է նույնը։ Լավ է։ Չենք տուժում։ Հա, իմիջիայլոց էստեղ 47 հազար էր, այդ նույն իկրան, որը այս հիշում 55 հազար էր։ Ու 800 դրամի տարբերություն։ Այո։ Ու էստեղ ես փորձեցի, համը Էստեղ գիտեին, որ ես պիտի ուտեմ, էժան տվեցին, էլի։ Համը լավն էր, այդ ձկան հոտը չէր գալի։ Անցյալ անգամ ես որ առա, տեսար, Ինեսը չկերավ, ասեց, հոտ ինչ որ համ ա գալի ուրիշ։ Ձկան համ էր գալի, ես փորձեցի մի հատ։ Մի շաբաթ նախանձելու ես ինձ, որ համով։ Իսկ դու չես կարա ձկան օրը ուտես իկրա։ Կարա, մի գդալ կուտեմ, առանց կարագի, առանց հացի։ Թեխի գլխի քցեցի մարդ։ Միամիտ մարդ եմ, թու։ Հարիվ։ Հարիվ։ Արմ, այստեղ բայց որ տեղ ելներ։ Ինչ ես ուզում։ Այդ շոկոլադը էլի, այդ ոսկի։ Grand Candy։ Հա, հա, շատ լավ շոկոլադ է, այդ gold որ գրած ա վրան։ Դե լավ, մի բան կճարենք, որ տենց լավ։ Էս ինձ որ գնաս, հետո բա ոնց կգնանք City։ Կգնանք էլի մի ձևի։ Ես ուր գնացի, Այդտեղ չկա, բա ուր գնամ։ Սպասի, ես իջնեմ։ City-ում չկա այդ բանից։ Իջնես այն ինչ։ Որ հեռու կանգնեմ, City-ում գնայինք։ Ես կգնամ կառնեմ։ Այսքան ես ոտով չեմ գնա։ Ես կարամ գնամ, լուսանկարը կա հեռախոսիս մեջ։ Կամ գովեցիր, նկարեցի։ Բայց ուր ա, տես որ կանգնելու տեղ չկա։ Էս ա, չէ, ստե աղբամաններն են։ Ինչ հեռու է։ Ստեղ հələ չեմ, չէ, մաքրում են։ Մի կվարտալ գնացինք, արի գնանք, լավ, City-ում գնայինք։ City-ում կա, չէ, Grand Candy։ Հա, կա, բայց կոնկրետ այդ շոկոլադը կա թե չէ, մեր օրինակ Ծովքում չկար, հարցրեցի։ Դե լավ, զարմացրիր այդ շոկոլադով։ Չէ, լավն էր, իսկապես շատ լավ։ Մի հատ պատմի ինչ ա, որ մրանք էլ առնեն։ 75% gold ա գրած։ 75% gold պլիտկա է։ Ասենց ոսկեգույն էլ վրեն բաներ ա, գույներ ա, շատ համեղ շոկոլադ ա։ Առնում եք, ուտում եք, շատ Դառնություն համեղ։ բոլորովին չունի։ Դառնություն չունի ու քանի որ սև ա, սաղ YouTube-ը ասում է, այդ կերեք, կարելի ա։ Հիմա մենք սաղ YouTube-ով ենք ուտում, ինչը կարելի ա։ Լավ է, Արմեն։ Ղեկավարվում ենք։ Պետք է Աբոյին հարցնել, Անահիտ, ինչ ա կարելի ուտել, ինչը չէ։ Թե չէ, ինքնագլուխ ինչ տենում ենք, Լավ ա, սովորեցի այդ Աբոյին, թե չէ, սկզբից որ ասում էի Աբո, ես հա մտածում էի Աբոնով ա։ Դե Աբոնով ա, հա։ Արդեն գիտեմ ով ա։ Արհեստական, այ, բանականություն։ Հայաստանում Աբո է կոչվում ինքը։ Բայց ես որ խոսում եմ հետը առանց ձենի, ինձ չեմ ամխի, անդադ թվում է, որ կին ա։ Ինչի՞ Հա, չգիտեմ։ կնոջ ձայնը, ես ձայնավոր Քոնը եմ ձայնով ա։ Այո։ Իմը ձայնով չի։ Միշտ նենց ժպիտով էլ խոսում ա ինքը, նենց ժպիտ Դեմքն էլ կա։ ես տենում։ Չէ, ձայնի մեջ ժպիտը զգացվում ա։ Էս ինչ։ Դե տես, ես էսենց եմ խոսում ու հետո այսենց։ Ձայնի մեջ ժպիտը զգացվում ա։ Իսկ հիմա ժպտալով ասա։ Ձայնի մեջ ժպիտը Այ ճիշտ զգացվում է, ա։ ինչ հետաքրքիր տարբերում ա։ Вообще-то ըստ абբրևիատուրայի ԱԲԱ է, ոչ թե ԱԲՈ։ Դե քոնը հաստատ ԱԲԱ է, որտեղ պարզվեց կին ա, ժպիտով խոսում ա, ԱԲԱ։ Բայց ԱԲՈ հայկական է, ԱԲԱ-ն ինչ որ կմտածեն շվեդական ա։ Նա ԱԲԱ է, երկու B-ով, ցած ԱԲԱ։ Դե вообще, Լավ, բարեշեցինք մի բանի վրա։ Գայի չորացել պողոտա։ ա, բայց ինչքան կեղտոտ ա փողոցները այդ ավազից։ Սաղ հող ա ոտքերի տակ։ Այդ երբ կմաքրեն, առաջ ինչ լավ էր այդ շաբաթօրյակները, չի Արմեն։ Հիմա вообще չկան, վերացան Լավ, այդ հավես շաբաթօրյակ։ ունես դուրս գաս հայատը ավլես։ Ես Ապրում ենք չէ, էլի բայց մեզ ես համար։ դպրոցում մասնակցում էի, իմ դասարանով գնում էինք։ Հա, ճիշտ է, ես էլ երեխա վաղ խելքս իմը չէր այդ շաբաթօրյակի համար։ Բայց մաքուր Էնքան էր, էի ավելի սիրում։ մաքուր էր քաղաքը, իսկ հիմա սենց էս սաղ հող ա գետինը։ Հետո մեծացա, փչացա։ Մաքրվելու։ Երևի քամին կտանի ավելի շուտ, քան թե կմաքրեն։ Հա։ Այն կարմիր գույնը թեթև էր ֆրակցիան, էլի, քամին կարմիր։ Է ուր տանի, է տանում է մեր քթերն է լցնում, էլի, ոնց որ ես իմ ուր է տանում։ Քթերը ոչինչ, թոքերը։ Այ դա ավելի վատ է։ Անահիտ, այո։ Ոնց որ թե քեզ, այ, էլի տեղ տվին, այ մարդս ինչ է։ Այսօր մեզ հարգում են ինչ-որ։ Բայց այն մեքենան ինչ-որ։ Հա, կարող է մեկը։ Աչքիս։ Չէ, այնա նրա նստողները եկան։ Հա, չէ, ստեղ մեկն էլ կա։ Ո՞ւրը։ Էսա։ Բայց ինքը մեջ ռուլին մարդ չկար։ Հա, շարժում է, ոնց մարդ չկար։ Չի, Արմեն ջան, մարդ չկա ռուլին։ Հա, հեսա ռուլին կա, բայց չի շարժվում։ Որոշեց հարգանք դրսևորի։ Դե մեծ մարդկանց։ Դե քեզ հաջողություն։ Բա դու չես գալիս։ Գամ չանեմ, հոգնեցի ես խանութներից։ Լավ, ես էլ մի հատ Սվարովսկի կմտնեմ, ես այն բանը վերցրել եմ։ Զեղչի քարտս։ Հա, սիրտը, հա։ Կանանց միամսյակն է մոտենում։ Դե եթե Անահիտն էլ Սվարովսկի է գնում, չէ՞։ Գնամ միամսյակի նվերի հարցը միանգամից լուծեմ էլի, չէ՞։ Հարմար է, ինքը ընտրում է, ես էլ գիտեք ինչ եմ անում։ Դե եթե թանկ է, քննադատում եմ, ասում եմ, չէ, սիրուն չի, բան։ Եթե հարմար գինա, ասում եմ, շատ լավն է, առ, անպայման։ Ո՞ւր է, հա, էս է Սվարովսկին։ Լավ, անջատեմ, խորասուզվեմ։ Էս ով է երգում, այ մարդ։ Տա-դա-դա-դամ։ Տա-դա-դա-դամ։ Հա, Անահիտը արդեն էպիկենտրոնում է։ Էս բաց է այստեղ, ինձ թվաց ապակի է։ Բուրգերները խի չեն գերել։ Օ։ Հա, այստեղ էլ է սիրտ։ Ուրեմն ժամանակը ճիշտ եմ ընտրել։ Անահիտը նայեց։ Մի հատ արջուկ ոնց որ թե հավանեց, բայց հետո կեսից ասեց, չէ, արի սենց անենք։ Ալիսան մի հատ սայթ կա, Սվարովսկի, այնտեղ շատ ավելի էժան է։ Այ վերևից է ջուրը, հա, գալի։ Հա, էլի, էս սենց կար, հա, ճիշտ է։ Ուղղակի չէր աշխատում, այսօր աշխատում է։ Հա, ասեց, դե վсё, ասեց, ես սայթից գտնում ես, ես տեր եմ։ Այս հավես է այս ջուրը։ Սպիրալով է, նկատում եք։ Լավ, գնացինք։ Անահիտը գնաց ինչ նայի, հա, գառ։ Ֆրանսերեն գյաղ, չէ՞։ Վերանց մեջ կան ֆրանսերեն իմացողներ, ոնց որ կճշտեն, որ գյաղ է։ Գյաղի չլղաջ, չլղաջ։ Italian Lingerie։ Ամոթ չէ, ամերդ երեխեք են անցնում, էս ինչեր են վաճառում։ Pull and Bear։ Հա, այս կարաս տեղից մտնես, ընդեղից դուրս գաս։ Դրանով շատ հավես է։ Գնամ մի հատ այդ շոկոլադը գտնեմ, համ Անահիտին առնեմ, համ ընկերներիս, ուրբաթ օրը կհյուրասիրեմ։ Էն ոսկին վատը չէր, բայց օ, ժողովուրդ, ես Հինգաստանի կոնյակ մոռացա, Զովտից առնեմ։ Լավ, էդ էլ կառնեմ։ Երեկ վերջացավ։ Սա խմեցինք եղածը։ Արա դե լավ է, էլի չբռնեմ, մի հատ առնեմ ինձ համար։ Ինչ լուրջ։ Չհասկացա, էս սենց էժան են օրխիդեաները։ Ասում գտնենք, հարցնենք։ Այդ դմբո արհեստական են։ Թու։ Ես էլ ուրախացա, ասի։ Ակցիա է։ Օրխիդեաների։ Այդ ակցիան լավ է։ Այդ որ լցնում ենք արաղը, մեկը չի ուզում խմի, ասում ենք, խմի արա, ակցիա է։ Լավ, հիմա ստե շոկոլադը որտե՞ղ գտնենք։ Չէ, ես աշխատող չեմ։ Լավ, նստել է։ Աշխատող, աշխատող։ Grand Candy շոկոլադները որտեղ են։ Ստեղ։ Եկեք մի հատ օգնեք էլի։ Ասեք։ Էն սենց պլիտկա է, 75% սև շոկոլադը։ Պլիտկաները հակառակ բաժնում է։ Հակառակը ո՞րն է։ Ինչին հակառակ։ Եկեք ցույց տամ էլի։ Ահա։ Եկավ, բայց Grand Candy չի։ Չհասկացա, սուր բերեց։ Թու, մինգի սրանց մեջ քթի։ Կոնկրետ ասեցի ինչ եմ ուզում, հա, տեսաք։ Ցույց տվեց ու փախավ։ Լավ, անջատեմ, խորանամ, ինչ անեմ։ Կարող է իմանաք, City-ն Grand Candy ստանում է շոկոլադ։ Իհարկե։ Բա որտեղ է։ Ասեք կոնֆետի բաժին, իրանց ասեք թող։ Չէ, ասին շոկոլադը այնտեղ է, այնտեղ նայեցի։ Պլիտկաներն եք Հա, ուզում։ պլիտկան։ Պլիտկի բաժնում մարդ չկա։ Չէ։ Բայց հաստատ ստանում են, հա, Grand Candy։ Grand Candy նույնիսկ առանձին աշխատող է։ Հա։ Candy բաժնից։ Йո։ Մի րոպե տեսեք, ասեք, ձեզ օգնեն, էլի։ Մի հատ տեսեք էլի։ Հոգիս դուրս եկավ։ Հեսա մեր աղջիկը ստեղ է, իրան հարցրեք։ Հաստատ։ Հա։ Grand Candy-ի տեսականին են ուզում։ Տեսականիներ տարբեր տեղեր ա, ինչ եք ուզում։ Պլիտկա։ Պլիտկան հակառակ կողմն է։ Էսա ես լուսանկարը ցույց տամ պլիտկայի, կասեք։ Հա, ցույց տվեք, ասեմ։ Չէ, հայր, նայեց լուսանկարը աշխատողը, ասեց, էս պահին նշեց 77%, 77 էր պարզվեց Անահիտի ուզածը, 77%-անոց չունենք։ Հա, ես էլ կանյակ մնաց առնեմ։ Էլ գնանք սրանց կանյակի գինը նայենք ոնց է։ Զովքից թանկ ա, թե էժան ա։ Ապերսին 715, էս գներ են հնա, օխ, խփեց, ոչ ներողություն, ոչ, գոնե ասել լավ արեցի։ Կանյակները որտեղ են, հա։ Վերջը շշեր է երևում, հա։ Չէ, ոչ ոգելից են։ Մեզ պետք է որ խմենք, ոգևորվենք։ Կանյակ աչքներով չի ընկե տղեկ։ Ես այ մարդ քթը։ Այդ հարցնելը ճիշտ է, հենց հարցնում ես, գտնում ես։ Ինչ արժի։ 10390։ Գնացինք։ Այ։ Всё, ես էլ առա։ Լավ է, սրանք են անգամ նայել ենք։ Այո, Հենեսին սենց գները, հա։ Բայց լավն էր, հա։ Լավ գնացինք։ Երկու լեգենդ կատարյալ միքս։ Չհասկացա, Jack Daniels։ Հա, Coca-Cola-ն Jack Daniels-ի հետ ինչ որ անկապ մի բան մոգոնել են, հա։ Էս ինչ օրան։ Արենի, հա, գինի, հա։ Օրան չի, այ մարդ։ Հա, չէ, օրան է։ Ոնց 8990-ից դառել է 4000 փրփրուն գինի Մոնկարո։ Հա։ Ռուսներն էլ սկսեք կասինկեք հագնել, հա։ Արդեն չես տարբերում։ Մյուս կասինկա կապողներից։ Այսքան հերթ պիտի կանգնեմ։ Ужас։ Да։ Ինչ անեմ, տանեմ գյոզերով հետ դնեմ կանյակը։ Ստե ոչինչ, հա, ոնց որ։ Ահա, ինձանից ինչ կախված էր, արեցի։ Այլ էս մուզիկան, հա։ Կասայից զանգ տվեցի Անահիտին, ասում եմ, առաջինն եմ կանգնած, շուտ արի, էլ հերթ չես կանգնի։ Ասես չէ, միսը նոր կտրում են, ես էլ հələ օծանելիքի պետք է գնամ։ Լավ, կարևորը գառան միշտ կար։ Ես գնացի դուրս, շոկից մեռա։ Սելիո, թե Սելիո։ Սա մի վաղ Թումանյանի վրա 1001 մանրունքի տեղը կար, բայց վերացրին։ Ինչի չգիտեմ։ Սվարովսկին սայտով։ Всё, ես պրծա։ Օ, դուրսը մութ է արդեն, հայր։ չէ, ոչինչ։ Конечно։ 7-ին 5 ա պակաս։ Էս է, չէ՞ ոնց որ։ Չէ։ Համարը իմը չի։ Էն կողմն էր։ Ժողովուրդ, մի բան ասեք։ Առևտրական կյանքը մնաց այնտեղ։ Մի քիչ սենց մանգամ հովանամ։ Անենց հաճելի ա դուրս էդ City-ից հետո։ Էս իրանց ստորգետնյանը։ Էս իմ հետևորդները։ Այսինքն հետևիցս գալիս են, էլի։ Դառն առաջնորդ։ Այստեղ էլ ա երաժշտություն, այ մարդ։ Չէ, էս ավտոմատն էլ նայեցի, էսպրեսո չկար։ Սև սուրճ էր։ Էն էլ ասում ա սև սուրճը նույն էսպրեսոն ա вообще-то հոպար։ Ինչ ասեմ, ասի եղավ։ Ձկնվեն։ Սիգեղեն։ Ժողովուրդ։ Տրանսպորտ։ Հիմա ինչ տնամ ասելու եմ, հենա դուք էլ եք տենում, էլի։ Չէ, էլ ձեն չեմ անում։ Էս լավ լուսանկար կլինի, չէ՞։ Օրվա ավարտը։ Օրը ավարտվեց կոչվում է լուսանկարը։ Ա, լուսինը։ Սիգը կա, լուսինը կա, էլ ինչ ա պետք, չէ, Ժորա։ Ահա։ Էս էլ սենց ժողովուրդը համբերատար։ Այս սենց հաճելի զբաղմունքս ընդհատվեց։ Զանգ տվեց Անահիտը, ասեց մեքենայի մոտ կանգնած եմ։ Լավ։ Գնացինք Գայի պողոտայով, ես իմ ուր, ստեղ շրջադարձվել չի կարելի, դե մտնենք Բաղյան, լավ։ Բայց Լվովյանով պետք է անպայման գնանք։ Անահիտը ասեց, ես մենակ ընդեղի պամիդորը կուտեմ, վերջ։ Դե մեկ ինչ պայմաններ ա դնում։ Ինչ պայմանների մեջ ա քեզ գցում։ Ծանր։ Պրոբլեմների։ Էլ ասում ես, այստեղից թեքվենք, այն նայում եք, այն կողմը 4 ա գրած, այս կողմը 3 ա գրած։ Այո, այստեղ մեր Մարինան էր ապրում ժամանակին, Յակովենկը։ Դա ուր ա, չի գրում։ Հա, այս վերջերս չի գրում։ Ողջույն, Մարինա ջան։ Ինչի՞ չեք գրում։ Ինչու չեք գրում։ Ու մեր Շագինյան Ասյան էլ էր այստեղ ապրում։ Հա, ճիշտ է։ Էս են որ լույսերով ա, այդ նորակառույցն ա, անտաղանդ բակով մի օր մտա նկարեցի, ձախի վրա նկատի ունեմ։ Գնանք, գնանք շուտ տուն հասնենք։ Աղջիկները 8:30 են գալու։ Այո։ Սիրտս ինձ ա խփում, Անահիտ։ Ինչի՞։ Հարազատ Գյուրջյան փողոց ենք հեսա-հեսա մտնում։ Ինձ համար մասիվը չդառավ հարազատ, Արմեն ջան։ Բոլորովին։ Սաղ շուկան ընկերներդ են, այ մարդ, էլ ոնց է հարազատ Չգիտեմ։ Բնակարանը հարազատ է, բայց ռայոնը ինքը չէ։ Իսկ շուկան ոնց է, հարազատ է։ Շուկան էլ հարազատ չի։ Դե յոլա եմ գնում էլի, այտենց համարենք։ Ասենց դու սարի, այտենց ավելի հարմար է, Արմեն։ Սենց գնա, Չէ, չէ։ Իջի, Լվովյան դուրս կգաս արդեն իրանց կողքը էլի հենց։ Ասենց ուր ես գնում։ Հետո ոնց ես պտտվելու։ Տուն եմ գնում։ Չէ, գնանք այնտեղ մի ձևի կպտտվեմ։ Այնտեղ չի կարելի պտտվել, հիշում ես քեզ։ Կգտնեմ ես ձևը, Անահիտ, հեսա մայրամուտ եմ հեռվում։ Վայ, ինչ սիրուն է։ Դե դու ես ասում, այս կամերան քեզ թվում է, ոնց ասիր։ Վաու։ Եա։ Իմպորտնի ես, հա։ Իմպորտնի բառեր եմ օգտագործում։ Վաու։ Դե հայր ջան, լավ մնաք, միշտ առողջ լինեք և Եվ ինչ։ Դե դու ասա էլի, սա Չէ, ես հիմա կասեմ։ Քեզանից հետո։ Եվ մնաք խաղաղությամբ։ Հիմա քոնը լսում ենք։ Այո, առողջ եղեք։ Ահա։ Բոլորիդ առողջություն ենք ցանկանում, բոլոր, բոլոր լավ Пожелание ոնց է հայերեն։ Ցանկություններ։ Ցանկություններ։ Ձեզ մեր կողմից և խաղաղ երկինք։ Կլաս։ Քո խոսքերը ես օգտագործեցի, հիմա դու վերջում։ Խոսքերը չեն կարող սեփականություն լինել, Չէ, սեփականություն չի, բայց ես Եթերով թռնում են իրանք։ Այո։ Եզերքում էլ կան, չէ, իրանք հիմա։ Այո, ձեռքը մեկնում ես, վերցնում ես քեզ այդ րոպեին հոգեհարազատը, լավ պրծնենք, Անահիտ, էս ինչ որ բարդ հարցերի մեջ մտանք։